Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, արդեն անցավ մարտ ամսի առաջին տասնօրյակը, այսօր արդեն եզրափակում ենք, այդ շատ երկար ենք սպասել այս ամսվան Յուպիտերի ձկների կենդանակերպ մտնելու կապակցությամբ, մանավանդ Արեգակն էլ ձկների կենդանակերպում մեծ հույսեր կար, շատերին մենք զգուշացրել ենք, որ կունենաք հաջողություններ, հնարավորություններ, մանավանդ հողի և ջրի տարերքի ազդեցության տակ ծնվածներին, ճիշտ ասած ինձ բողոքում են ավելի շատ կարիճի կենդանակերպի ազդեցության տակ ծնվածները, որ իրենց մոտ հաջողությունները քիչ են, հարգելի հետևորդներ, հայրենակիցներ, եթե դուք ուշադիր լսեք հաղորդումները, ապա մենք միշտ նշում ենք, որ գոյություն ունի Սատուրն-Ուրան քառակուսի դիրքավորում ջրհոսի և ցուլի կենդանակերպում, նամանավանդ երկրորդ տասնօրյակի ծնվածները, որոնք ծնվել են ֆիքսված խաչի ազդեցության տակ, դրանք են ջրհոս, ցուլ, առյուծ և կարիճ կենդանակերպերը, նրանց մոտ այս ընթացքում լարվածությունները ֆինանսավարկային, ֆինանսաբանկային, իրենց նոր նախաձեռնություններ սկսելու, ապագա պլանների հետ կապած որոշակի խոչընդոտների կհանդիպեք, բայց նշենք, որ այս տարի տարվա վերջից արդեն կամաց-կամաց Սատուրնը տարվա վերջից արդեն կանցնի երրորդ տասնօրյակ, չնայած մարտի վերջել արդեն ապրիլի սկզբում Սատուրնը արդեն երրորդ տասնօրյակում է լինելու, մի փոքր կարող եք հանգիստ զգալ ձեզ, բայց մի մոռացեք, որ Ուրանը դեռ գտնվում է ցուլի կենդանակերպում, որը անսպասելի ֆինանսական հոսքեր, խնդիրներ է առաջացնում, բայց կյանքի մյուս ոլորտներում հնարավոր են հաջողություններ, եթե դուք հիշում եք Յուպիտերը ձկների կենդանակերպում, որ մենք նշել ենք, որ առավելապես նպաստավոր է նրանց համար, ովքեր զբաղվում են հյուրանոցառեստորանային գործունեությամբ, խնամքի կենտրոնների, այո, ձկները գիտեք միշտ ասել ենք, որ թույլ, տկար, հիվանդ, այդ մարդիկ կարող են լինել, այդ խնամքի կենտրոններն են, այն ծառայություններն են, որոնք այն ընկերությունները, ծառայությունները, որոնք սպասարկում են հենց այդ ոլորտները և ինչպես գիտեք, նաև ձուկը դա ներգաղթի, արտագաղթի այդ ոլորտն է համարվում, կենդանակերպը և մեծ թվով Ռուսաստանից, Ուկրաինայից, Բելորուսից այս պահին մեծ հոս կա մարդկանց, ինչու նաև մեր հայրենակիցները, նրանք ներգաղթում են մեր երկիր Հայաստան կապված պատերազմական իրավիճակով այդ երկրներում, այո, նրանք ովքեր զբաղվում են այդ գործունեությամբ, նրանք ովքեր ունեն հյուրատներ, նրանք ովքեր ունեն, ասել են, որ այնտեղ եթե սննդի կետեր կա, որտեղ խեցգետնի կենդանակերպին էլ է օգնում Յուպիտերը իր դրական դիրքերով, իհարկե այդ շատ արագ, այս 1-2 ամսում այդ մեծ դրական փոփոխությունները, հնարավորությունները կտրվի հողի և ջրի ազդեցության տակ ծնվածներին, այնտեղ մի փոքր կույսերի հետ էր, Յուպիտերը օպոզիցիային հնարավոր է նրանք մի քիչ դժգոհ լինեն իրենց սոցիալական վիճակից, քանի որ Յուպիտերը նաև հանդիսանում է սոցիալական մոլորակ, հենց երկու սոցիալական մոլորակներից մեկն է Սատուրն և Յուպիտեր, նրանք մի քիչ դժգոհ են աշխատանքից, քանի որ կույսը աշխատանքն է, առողջությունն է, չեն կարողանում իրենց ցանկալի աշխատանքը գտնեն, գոհունակություն չկա կյանքից, ոչինչ հարգելի կույսեր, Յուպիտերի օպոզիցիայից այդքան նեղվել պետք չի, նա երբեք Սատուրնի օպոզիցիան չէ, որտեղ գիտեք Սատուրնի անբարենպաստ բացասական դիրքերը նրանք բավականին մեծ էներգիա ռեսուրսներ են տանում և գիտեք, որ Խրոնոսն է Սատուրնը դիցաբանության մեջ բոլոր քրոնիկական հիվանդությունները գտնում են Սատուրնի ազդեցության տակ, ուրախ եղեք, որ գոնե Յուպիտերն է բացասական դիրքավորումներ անում, այսինքն գոհունակություն կարող է չլինել, կամ դուք որոշակի արդյունքների հասնելու համար ուղղակի պիտի մի քիչ շատ չարչարվեք, ռեսուրսներ ներդնեք, եթե այնտեղ Արեգակն է, ձեր գիտակցությունը, ձեր եսը ամբողջությամբ լծվեք աշխատանքի, որպեսզի արդյունք լինի, բայց դե 24 թվին գիտեք, որ մեծ հնարավորություններ են սպասում հողի և ջրի ազդեցության տակ ծնվածներին, այնտեղ Յուպիտերն է մտնելու ցուլի կենդանակերպ Ուրանի հետ, մանավանդ երկրորդ, երրորդ տասնօրյակի ծնվածները մեծ հնարավորություններ կունենան փոխելու իրենց ֆինանսական, նյութական այդ բարեկեցության այդ իրենց ոլորտը։
Խոսելով Սատուրն-Ուրան մոլորակների քառակուսի դիրքավորման մասին, արդեն շատերն են զբաղվում աստղաբանությամբ, հետաքրքրված են, գիտեք, որ Ռուսաստանը գտնվում է ջրհոսի կենդանակերպի ազդեցության ներքո, իսկ Ուկրաինան գտնվում է ցուլի կենդանակերպի ազդեցության ներքո։ Իսկ թե որ կենդանակերպի ազդեցության տակ է գտնվում Հայաստանը, խնդրեմ մեկնաբանություններում գրեք այդ մասին, իսկ դրա մասին ես հստակ կպատասխանեմ ձեզ մյուս հաղորդման ժամանակ։ Շատերին է հետաքրքրում, ես կուզեմ, որ դուք հետաքրքրվեք, ձեր կարծիքները հայտնեք մեկնաբանություններով, իսկ այն տարբերակը, որը ընդունված է համաշխարհային աստղաբանության, մունդան աստղաբանության մասնագետների կողմից, ես ձեզ կներկայացնեմ մյուս շաբաթվա ընթացքում։ Բայց անդրադառնալով կրկին Սատուրն-Ուրան քառակուսուն, նշեմ, որ պատահական չեն բախվել երկու տերություններ, երկու սլավոնական այդ պետությունները, եղբայրական այդ ժողովուրդները Սատուրն-Ուրան, քանի որ Ուրանը հանդիսանում է Սատուրնի հայրը եւ նրանք հենց Սատուրնի ծնված ժամանակվանից իծն է նրանց փոխհարաբերությունները շատ վատ էին, ինչպես գիտեք, երկուսն էլ հանդիսանում են այծեղջյուր եւ ջրհոս կենդանակերպերի ղեկավարները, Ուրանը սահմաններ չի ճանաչում, դեմոկրատիա, ազատություն, իսկ Սատուրնը հակառակը, սահմանափակումներ, խստություն, կարգուկանոն եւ ահա հայր ու որդի կռվում են իրար հետ, ինչպես կռվում են Ուկրաինան եւ Ռուսաստանը։ Ովքեր չեն դիտել իմ նախորդ հաղորդումները Ուկրաինայի եւ Ռուսաստանի մասին, ես կանխատեսումները կատարել եմ փետրվարի 3-ից սկսած յուրաքանչյուր հաղորդման մեջ անդրադարձել եմ նրանց ռուս-ուկրաինական այդ հավանական բախումների մասին եւ անդրադարձել եմ ղեկավարների քարտեզներին, հարգելի հայրենակիցներ, նշել ենք ինչու չեն կարողացել շատ աստղաբաններ կանխատեսումներ կատարեն, որովհետեւ իրականում հաշվարկներով ըստ այդ պետությունների աստղաբանական քարտեզների բախումները, սուր կոնֆլիկտները տեղի պետք է ունենային մարտ եւ ապրիլ ամիսներին, ինչը ես բազմիցս նշել եմ։ Ինչու? Որովհետեւ Ուկրաինայի աստղաբանական քարտեզում լուսինը գտնվում է ջրհոսի կենդանակերպում, ուղիղ օպոզիցիա դիրքավորում, անբարենպաստ դիրքավորում, Մերկուր, Վեներա, Յուպիտեր, այնտեղ նաեւ Արեգակը կենդանակերպում է, այդ միավորմանը եւ ինչպես գիտեք, հնդկական աստղաբանության մեջ, երբ որ Սատուրնը մոտենում է լուսնին, այնտեղ կոչվում է Սադասադի, շատ չեմ ուզում մանրանամ, դրա մասին կարող եք Google-ում համացանցում փնտրել, ուսումնասիրել, այո, հենց այս պահին մոտակա ժամանակներս ամսի 28-ին եւ ապրիլի 4-ի մոտակայքում Սատուրնը ուղիղ կանգնելու է Ուկրաինայի լուսնի վրա, ինչպես գիտեք, լուսինը ժողովուրդն է, այո, ժողովուրդն է ջրհոսի կենդանակերպում, այսպես դիլեմայի մեջ են, լուսինը ջրհոսում, մնացած մոլորակները առյուծի կենդանակերպում, եթե Ուկրաինայի համար, այսպես ասեմ, եթե մինչ այդ տեղի չունենա, սարսափելի անբարենպաստ օրեր են, մարտի 28-ը եւ ապրիլի 4-ը, որովհետեւ ուղիղ միավորում ամսի 28-ին լուսինը կանգնած է լինելու այդ ուղիղ դիրքերում, լուսինը, նաեւ Սատուրնը ջրհոսի կենդանակերպում, իսկ ամսի 4-ին լուսինը կլինի ցուլի կենդանակերպում, խնդրեմ քարտեզը դիտարկեք, ամսի 28-ին լուսինը 28, 27-ի երեկոյան 28-ին այսպես ուղղակի դրել եմ, որ ձեր համար ավելի հեշտ լինի, տեսանելի լինի, քանի որ աստղաբանական քարտեզում Ուկրաինայի լուսինը գտնվում է ջրհոսի կենդանակերպում, այստեղ խիստ լարվածություն, ջրհոս եւ առյուծ առանցքում, այդ լարվածությունը կսկսի մարտի 28-ի մինչ ապրիլի 4-ը, այստեղ ուղիղ միացումը տեղի է ունենալու Մարս-Սատուրն, ուղիղ միացումը տեղի է ունենալու ապրիլի 4-ի մոտակայքում քառակուսի լուսնի հետ։ Կրկին լարված իրավիճակ, այս դեպքում արդեն դրվում է
Ուկրաինայի, քանի որ առյուծի կենդանակերպը դա էլիտան է, ղեկավարությունն է, այո, այնտեղ մոլորակային դիրքավորումներ, դրվելու է Ուկրաինայի պետականության, ղեկավարության եւ կառավարության, այո, կառավարող էլիտան է։ Այդ օրերը բացառիկ անբարենպաստ են Ուկրաինայի քարտեզում։ Նաև մեր երկրում այդ օրերին ամսվա վերջ, ամսի 28-ից մինչև 4-ը հնարավոր է տեղի ունենան խմորումներ, ցույցեր, կարող է մարդիկ գոհ չլինեն ազգային ժողովի աշխատանքից, որոշակի խնդիրներ այդ շաբաթվա ընթացքում, բայց առավելապես ամսի 4-ից հետո կրկին որոշակի խնդիրներ կարող է լինել բանակի եւ ղեկավարության հետ։ Մյուս հաղորդումները մինչ ամսի 24-ը կփորձեն մանրամասն անդրադառնալ մեր երկրում տիրող իրավիճակին, հարգելի հայրենակիցներ, բայց ամսի մտահոգությունս փետրվարի վերջի այդ վատ անբարենպաստ դիրքավորումների համար իզուր չէր, ամսի 5-ի երեկոյան 6-ին հրամորդում տեղի ունեցան, հենց ամսի 27-ից արդեն պարբերաբար հնչում էին այդ հայկական գյուղի Արցախում գտնվող հայկական գյուղում որոշակի կոչեր էին դուրս եկեք գյուղից եւ հենց ամսի 5-ին 6-ին նշված օրերին կրկին ադրբեջանական կողմը կրակ էր բացել գյուղի ուղղությամբ եւ հենց ամսի 6-ի ցերեկային ժամերին, երբ որ նշել էի, որ Մարս եւ Վեներա մոլորակներ ուղիղ քառակուսի դիրքավորում ունեին լուսնի հետ, ցուլի կենդանակերպում, այո, նրանք կրակ են բացել, ինչպես գիտեք, միշտ այն ժամանակահատվածում, երբ որ լուսնը մտնում է խոյի կենդանակերպ, նրանք կարծես առնախում են, այո, խոյը ինչ է, կռիվներ, ագրեսիա, մարդկանց արյունը թափի, նրանք չեն հանգստանում, երբ որ ցուլի կենդանակերպում նրանք մի բան ամրագրում են եւ ցավոք ամսի 7-ին տեղի ունեցավ միջադեպը մեր զինվորականներից կրկին զոհեր, կրկին ցավակցում եմ ձեզ, ցավակցում եմ մեր ժողովրդին, բայց նրանք միշտ արդեն ստատիստիկա է, ես պարբերաբար ուսումնասիրել եմ այս տարուկեսվա ընթացքում, հենց ամսի, եթե դուք ուշադրություն եք դարձրել 2020 թվականի հուլիսի 12-ի մոտակայքում նրանք երբ որ հարձակվել էին Հայաստանի վրա, կրկին լուսինը գտնվում էր խոյի կենդանակերպում։ Հիմա ես տեղադրեմ, դիտարկեք քարտեզը 2020 թվականի հուլիսի 12-ի մոտակայքում, խնդրեմ, լուսինը կրկին խոյի կենդանակերպում։ Ամեն անգամ, երբ որ նշում եմ այդ նույնը, երբ որ նրանք հարձակվեցին հունվարի 8-ին, 9, 10, 11 լուսինը խոյի կենդանակերպում, աշնան հարձակումների ժամանակ լուսինը խոյի կենդանակերպում։ Պետք չէ այս դեպքում դիտարկել Հայաստանի քարտեզը, երբ որ դուք ուշադիր լինեք, հետևողաբար ուսումնասիրեք նրանց հարձակումները, նրանք անպայման հարձակումները սկսում են խոյի կենդանակերպում եւ հետո որպեսի հաջորդ 2 օրը, երբ որ լուսինը լինի ցուլի կենդանակերպում, իրենք ամրագրեն իրենց ավարը, անպայման գոնե մեկ զոհ նրանք պետք է վերցնեն կամ տարածքային որևէ արգրավում պետք է լինի նրանց կողմից։ Ցավոք իրականությունը դա է եւ լինում է մեկ-մեկ շատ չէ, բայց դիմում են ինձ Տիկին Գայանե, գուշակությունը վտանգավոր է, Աստծո կողմից չի ընդունվում, հարգելիներս, այն աշխատանքը ինչ որ ես եմ տանում, այնքան մարդկանց հետ որ ես եմ աշխատում, այնքան մարդիկ որ փոխել են իրենց կյանքը աստղաբանական հաշվարկներով, ուղղակի անհաշվելի է։ Ես երբեք Աստծո արարչի գոյության մասին 1 րոպե անգամ չեմ կասկածել, չի կարելի լինել կույր հավատքի մեջ եւ անտեսել այն տեսանելին, որը ուղղակի այսպես աչքերիդ առաջ կարելի է ուղղակի աստղաբան չլինել, լուսնային օրերով հետևել եւ դուք կտեսնեք, որ հակառակորդ կողմը միշտ հաշվում է։ Կարելի է, այո, հավատք ունենալ առ Աստված, որովհետև այն ինչ որ ստեղծված է տիեզերքի կողմից, այստեղ լրիվ մաթեմատիկական հաշվարկներ են։ Այդ գերգիտակցությունը, որը Աստված, որը ունի այդ գիտակցությունը, ուղղակի անսահման խելացի, բառ չեմ գտնում ես ուղղակի ասելու։
Եթե դուք ուսումնասիրեք այս քարտեզը, դուք կհասկանաք, որ գոյություն ունի Աստված արարիչ, եւ սա աստղաբանությունը հենց այն ճանապարհն է, որի միջոցով հենց Աստված տալիս է այդ աստվածային իմաստությունը հասկանալու այդ միջոցը։ Ցանկանում եք օգտվեք, չեք ցանկանում, շնորհակալ եմ, որ զգուշացնում եք, բայց շատ երկար եմ ես մտածել, մոտ 1 տասնյակից ավել տարի զբաղվեմ աստղաբանությամբ, թե ոչ։ Եվ իմ աշխատանքում իմ պրակտիկան ցույց է տվել, որ ավելի լավ է զբաղվեմ, օգնեմ մարդկանց եւ ահա խնդրեմ նամակները, այստեղ մի քանի հոգու նամակ եմ ես ուզում տեղադրել, ժամանակ չի լինում եւ միշտ զանգում են, այսպիսի հարցեր լինում, երբ կփոխվի իմ կյանքը։ Հարգելիներս, ձեր կյանքը ձեր ձեռքերում է, դուք ուղղակի պետք է իմանաք ձեր անհատական քարտեզը, հասկանաք ձեր թույլ կողմերը, աշխատեք ձեր թույլ կողմերի վրա, իսկ բացասական դիրքավորումները ուղղակի օգտագործեք ձեր զարգացման համար որպես էներգիա։ Եվ ահա խնդրեմ, տվյալ անձնավորությունը դիմել էր ինձ, անհատական քարտեզը ուսումնասիրելիս հասկացանք, որ մարդը հնարավորություն ունի փոխելու իր կյանքը դրական ուղղությամբ, այո, նա պետք է ուղղակի սովորի, նոր մասնագիտություն ձեռք բերի։ Եվ երկար մտածելուց հետո շատ բարդ որոշում էր կայացրել տվյալ անձնավորությունը, որտեղ նա մայր ուներ երեխաներ եւ պետք է համատեղեր աշխատանքը եւ ուսուցումը։ Ահա խնդրեմ արդյունքները։ Եվ հերթով նամակները տեղադրում ենք այստեղ, տեսեք, թե որքան մարդկանց մոտ դրական փոփոխություններ լինում են։ Իսկ ում մոտ չի լինում, իմացեք, որ ձեր քարտեզում տեղ գտած այն թույլ բնավորության գծերը, խնդիրները դուք ուղղակի չեք կարողանում ինքներդ ձեր մեջ լուծել։ Այստեղ աստղաբանի գործը հաշվելը, ձեզ զգուշացնելը եւ ճանապարհները ցույց տալն է։ Մնացածը դուք ինքներդ պետք է որոշեք, անեք թե չանեք, գնաք թե չգնաք։ Ճիշտ է, բավականին առաջ անցանք մինչ ամսվա վերջ, բայց հարգելի հայրենակիցներ, ընդհանուր թեմայից ելնելով էլ դա, հետ գնանք նոր հենց անցնենք արդեն երկրորդ տասնօրյակի մարտ ամսվա, հենց այսօր պետք է զգուշ լինեք, հարգելի հայրենակիցներ, արդեն ուղղակի օրը երեկոյան ժամերին, ճիշտ է, մի քիչ ուշ է, բայց դեռ մենք ժամանակ ունենք, մինչև երեկոյան ժամերը վտանգավոր է ամսի 10-ին խաբեությունների համար, տրանսպորտ նստելու համար, բանակցություն վարելու համար, մինչև առավոտ ձգտեք, որ այդ ամենը չանեք, որտեղ խաբելու հավանականությունը շատ մեծ է, մինչ հաջորդ օրը։ Հենց հաղորդումը լսում եք, կարող եք բանակցությունները ուղղակի թողնել հաջորդ օրվա խոսակցությունները, որտեղ հնարավոր է ձեզ խաբեն։ Նաև գողություններ, զգուշ եղեք հասարակական տրանսպորտից երեկոյան ժամերին տաքսիներ նստելուց, այնտեղ ուղղակի կարող են լինել գողություն, հնարավոր է ճիշտ չտան ձեր մանրը կամ ուղղակի դուք կորցնեք ինչ-որ արժեքավոր իր, փաստաթուղթ եւ այլն։ Հարգելի հայրենակիցներ, ահա ամսվա դրական օրերից են ամսի 11-ը, այստեղ լուսինը դրական դիրքավորումներ ունի Մերկուրու հետ, ահա ամսի 11-ին արդեն լուսինը խեցգետնի կենդանակերպում, լավագույն օրերից մեկն է նեղ ընտանեկան շրջապատով հարազատների հետ հանդիպելու, եթե ունեք որոշակի տան հետ կապված, հայրենիքի հետ կապված խոսակցություններ, բարեկամների հետ որոշակի խոսակցություններ, կարող եք հենց այդ օրը օգտագործել հանդիպման համար, որովհետև օրը ուրբաթ է, ուրբաթ, շաբաթ, կիրակի համարյա թե 2 օր ուղիղ լուսինը գտնվելու է ամսի 11-ից 13-ը գտնվելու է խեցգետնի կենդանակերպում, արդեն 13-ի ուղղակի ցերեկվա ժամերը կրկին լարվածություն գոյություն ունի, բայց 2 օր կարող եք անցկացնել ձեր ընտանիքի անդամների հետ, այցելեք ձեր բարեկամներին, զրուցել, նոր պլաններ կազմել, ովքեր ցանկանում են իրենց տան հարցը, վերանորոգման հարցը, ջրամատակարարման հարցը, հյուրեր ընդունելու եւ այլն, ովքեր ունեն հյուրատներ, որոնք ցանկանում են այդ կառուցել, հայրական օջախի հետ կապված բոլոր խնդիրները կարող եք լուծել ամսի 11-ից 13-ը, հարգելի հայրենակիցներ։ 13-ի ցերեկվա ժամերը լարված են, մի թեթև հնարավոր է մեզ մոտ լինեն սահմանային լարումներ,
խեցգետնի կենդանակերպում Պլուտոն օպոզիցիա կամ ովքեր ունեն այդ օրը, ովքեր նյարդերից թույլ են, ովքեր էմոցիոնալ են, թող մի քիչ զգուշ լինեն, ուղղակի հնարավոր է տեղի ունենան բախումներ հարազատների հետ կամ հենց մեր սահմաններին, այստեղ նաև ջրային տարածքի մասին կարող է խոսքը գնալ։ Հաջորդ օրը ամսի 14-15-ը հարգելի հայրենակիցներ բարդ օրեր են իրենց բնույթով, ամենալարված օրերից մեկն է կրկին 14-ին լուսինը գտնում է առյուծի կենդանակերպում, 15-ը 14-ին ամենաբարդ օրերից մեկը Ուկրաինայի համար այդ օրը նախադրյալներ կան, որ իրենց մայրաքաղաքի հետ կապված, քանի որ առյուծը մայրաքաղաքն է, ղեկավարությունը 14-15-ին շատ մեծ հնարավորություն կա, որ Ուկրաինայի ղեկավարությունը կամ կլքի իրենց երկիրը կամ ուղղակի շատ վատ վիճակում կգտնվեն։ Իսկ ամսի 15-ին լուսինը առյուծի կենդանակերպում ուղիղ քառակուսի դիրքավորում, այդպիսի նմանատիպ իրավիճակ, ինչպես հիշում եք, մարտի 28-ից 4-ն էր, բայց դրա նախադրյալները կլինեն մարտի 14-15-ին։ Ղեկավարությունը հնարավոր է բարդ իրավիճակում հայտնվի, առյուծը դա մայրաքաղաքն է, Կիևի համար բացառիկ եւ այնտեղի ժողովրդի համար բացառիկ անբարենպաստ օրեր։ Եթե ունեք հարազատներ, թող լավ պատասպարվեն, որտեղ հնարավոր է խոշոր ռմբակոծության տակ ընկնի հենց Կիևը, մայրաքաղաքը եւ մեծ կորուստներ լինեն, քանի որ Սատուրնը ուղիղ լուսնի վրա է եւ նաեւ այդ օրը լուսինը առյուծի կենդանակերպից ուղիղ լարում ամսի 14 եւ 15-ին 15-ի երեկոյան ժամերն էլ լարված կլինեն, մինչ 16-ը արդեն կանցնի։ Հարգելի հայրենակիցներ, եթե հիշում եք, նախորդ հաղորդման ժամանակ լուսինը նշել էի, որ ամսի 6-ը վտանգավոր է Ռուսաստանի համար, այնտեղ հնարավոր է լինեն օդային որոշակի բախումներ, կրակոցներ եւ այլն, եւ Ռուսաստանի կողմից եւ Ռուսաստանի վրա, եւ որքանով գիտեք, ամսի 6-ին ուկրաինական կողմը հրթիռներ էր ուղարկել դեպի Դոնի Ռոստովի ուղղությամբ, իհարկե հակաօդային պաշտպանության այդ համակարգերը կարողացել էին ֆիքսել եւ ոչնչացրել էին, ուղղակի դա եթե տեղի ունենար, բայց դրա նախադրյալները կային աստղաբանության մեջ, բավականին մեծ ավերածություն կլիներ։ Այո, ես նշել եմ, որ օդային որոշակի հնարավոր են խնդիրներ, բախումներ եւ այլն։ Այդ անգամ Ռուսաստանը կարողացավ խույս տա, բայց նմանատիպ օր, եթե Ուկրաինան տեսնի, որ 14-15-ին չի կարողանում հաղթել, այդպիսի մի սադրանքի հնարավոր է գնալ։ Երկու կողմերի համար էլ վտանգավոր է Ուկրաինայի ղեկավարության մայրաքաղաքի համար, Ռուսաստանի օդային տարածքի համար։ Հարգելի հայրենակիցներ, նաև քանի որ այստեղ գտնում են Յուպիտեր, Նեպտուն մոլորակների ձկների կենդանակերպում, ամսի 18-ին առավելապես լարվածություն կզգացվի, արդեն ձուկ եւ կույս առանցքները դրանք քիմիական լաբորատորիաներն են, բիո այդ լաբորատորիաները, առավելապես զգուշություն պետք է կիրառել այդ ոլորտներում, քիմիան է, լաբորատորիաներն են, ջրհեղեղներ հնարավոր է լինեն, այո, ջրհեղեղներ կարող են լինել, որտեղ այստեղ արդեն լուսինը գտնվելով կույսի կենդանակերպում հակադրվում է ձկների կենդանակերպում, ձեզ նշեմ Մերկուրի, Յուպիտեր, Նեպտուն եւ Արեգակ այդ ստելիումին, մոլորակային այդ միավորմանը բարդ օրեր են նամանավան ձկների եւ կույսի ազդեցության տակ ծնվածների համար, պետք չէ այդ օրերին վիրահատություններ կատարել, այնտեղ թունավորումների, դեղորայքային չարաշահումներից մարդկանց կյանքին հնարավոր է վնաս լինի, կույսեր եւ ձկների ազդեցության տակ ծնվածներին խորհուրդ չի տրվում կատարել վիրահատություններ, բայց մնացած հողի եւ ջրի ազդեցության տակ ծնվածների համար հնարավոր է հենց այդ օրը տեղի ունենան դրական լուծումներ աշխատանքում, ֆինանսի նյութական արժեքների աշխատավարձի հետ կապված եւ սոցիալական
իրենց հասարակական դիրքը բարելավելու առնչությամբ, բայց զգուշ եղեք ձեզ չխաբեն, այդ օրը ուղղակի խորհուրդ չի տրվում, որտեղ նա նախորդում է լիա լուսնին, ամսի 18-ին տեղի է ունենալու լիա լուսին, այն նախորդում է այդ լիա լուսնին, լիա լուսնը մոտապես 28 աստիճան պետք է լինի ձկների կենդանակերպում, այո, եթե որոշակի աշխատանքի հետ կապված հարցերին այդ օրը մի դիմեք, բայց նախորդ օրերին եթե դիմել եք, հնարավոր է դրական արդյունքներ ստանաք հողի եւ ջրի ազդեցության տակ ծնվածները, բացառությամբ կույսեր եւ ձկներ, նրանց մոտ մի քիչ ավելի դժվար կարող է լինել եւ նաեւ կարող են լինել խաբեություններ։ Վերջին լիալուսինը տեղի է ունենալու մարտի 18-ին, ահա մոտավորապես 28 աստիճան, ցերեկվա կեսօրից հետո է տեղի ունենալու, կրկին զգուշ եղեք այդ երկու, եթե մինչ լիալուսինը անցավ եւ տեղի չունեցան քիմիական զենքի կիրառություն, պայթյուններ, թունավորումներ, ուրեմն այս անգամ կրկին հաղթահարել ենք եւս մեկ անբարենպաստ դիրքավորում։ Իսկ քանի որ այն տարածաշրջաններում, որտեղ պատերազմական դրություններ են, այնտեղ ավելի մեծ է այդ մոլորակային դիրքավորումների էներգիաների այդ վատնումը, նրանք պետք է միտեղ ելքանեն եւ հիմնականում անբարենպաստ մոլորակային դիրքավորումների էներգիաները հենց այդպիսի վայրերում էլ գտնում են իրենց հոսքը, արտահոսքը։ Հաջորդ կարևոր դիրքավորումը լուսինը կշեռքի կենդանակերպում, չնայած ասեցին, որ այդ պահքի շրջան է, հարսանիքներ չեն լինում, հարգելի հայրենակիցներ, ես ուղղակի հաշվել եմ այն օրերը, որի ժամանակահատվածում բացառիկ դրական տրանզիտներ են, այս դեպքում ամսի 19-ին լուսինը կշեռքի կենդանակերպում դրական, այս ամսվա մեջ ամենադրական դիրքավորումներից մեկն է, այն այսպես տրիգոն դիրքավորում է ընդունում Մարս, Վեներա, Սատուրն, Սպիտակ լուսին այդ ստելիումի հետ, այո, հարգելի հայրենակիցներ, միջանձնային հարաբերություններ, գործընկերային հարաբերություններ, բանակցություններ վարելու, օնլայն տիրույթում, մեդիա դաշտում, Facebook, մեդիա դաշտում, սոցիալական կարգերում գովազդներ տեղադրելու նոր գործեր, ճիշտ է լուսինը նվազող է, բայց բացառիկ դրական դիրքավորումներ, նոր գործընկերների հետ բանակցելու լավագույն օրերից մեկն է, նաև կարող եք այդ օրերին ուղղակի հարսանիք, նշանադրություն, չգիտեմ, կամ խոսք կա, որտեղ լուսինը կշեռքի կենդանակերպում բացառիկ դրական դիրքերի մեջ է, հարգելի հայրենակիցներ, կարելի է օգտագործել։ Այստեղ փոքր խանգարող հանգամանք Մարս, Ուրան քառակուսին, Վեներան արդեն ուրիշ ուղիղ քառակուսին է, բայց մենք ապրիլին այդպիսի դրական օրեր շատ քիչ կան եւ կշեռքը ամենաբարի, ամենանրբանկատ կենդանակերպից մեկն է, ուղղակի կարելի է այդ օրը խաղաղություն կնքել։ Կուզեմ, որ չնայած երկարում է պատերազմ, բայց գոնե այդ ժամանակ մարդիկ խաղաղվեն, գոնե խաղաղության պայմանագրեր կնքեն, ցավոք վիճակը շատ բարդ է, ինչքան էլ որ մենք ցանկանանք եւ ամեն անգամ երբ մենք դրական դիրքավորումները եւ մեծ մոլորակները հանդիպում են, երբ որ Մարսը այդտեղ ջուրի կենդանակերպում է եղել, դա եղել է 2020 թվականին Յուպիտեր, Սատուրն, Պլուտոն եւ Մարս, այդ ժամանակ կրկին աշխարհի տերերը որոշեցին ստեղծել այսպիսի մի հիվանդություն, որպիսի ողջ աշխարհը իրենք այայցեղ ջուրի կենդանակերպներ, ամբողջ այդ պետությունները իրենց կառավարումը վերցնեն իրենց ձեռքը եւ մեծ, քանի որ Յուպիտերը դա որտեղ որ լինում է այն շատացնում է, Պլուտոնը կրկին այնտեղ այդ մեծ COVID-ի հետ կապված բավականին մեծ գումարներ կարողացան աշխատել։ Այս դեպքում կրկին 2 տարի հետո Յուպիտերը ձկների կենդանակերպում, երբ որ հասարակ ժողովուրդը պետք է ուրախանա իր առօրյա կյանքով, երբ որ հողի եւ ջրի տարեքները ունեն դրական դիրքավորումներ, կրկին օգտվում են աշխարհի տերերը, որոնք այդ հզոր էներգիաները ուղղում են հանուն իրենց բարեկեցության, հանուն իրենց այդ նախաձեռնած գործերի հաջողության։ Ցավոք այդպիսին է վիճակը, հարգելի հայրենակիցներ, մյուս շաբաթ կանցնենք 3-րդ տասնօրյակի կանխատեսումներին, այնտեղ լավ օրեր ունենք իհարկե,
լուսնաղողնավորի կենթանակերպում, ջրհոսի կենթանակերպում կխոսենք, թողնենք դա մյուս շաբաթվան։ Այս շաբաթ այսքանը հարգելի հայրենակիցներ, երևի ոչինչ չեմ մոռացել եւ շատ մեծ շնորհակալություն եմ հայտնում ձեզ մեծ քանակի շնորհավորանքների եւ բարեմաղթանքների համար։ Այդ նույն բարեմաղթանքները կրկին եմ ասում, դուք միշտ ասում եք Աստված օրհնի ձեր ընտանիքը, Աստված 1000 անգամ օրհնի մեր բոլոր հայերի ընտանիքները, օրհնի բարեպաշտ հայերին, ում բերանից դուրս է գալիս եւ Աստծո խոսք են ասում եւ դրական բառեր պետք է դուրս գա այդ մարդկանց բերից, թող այդ դրական էներգիայով պարուրվի մեր ամբողջ երկրագունդը, մեր հայ ազգը, թող Յուպիտերի ձկների կենթանակերպ լինելու այդ փաստով էլ հենց սկսի մեր երկրի բարգավաճում, այո հարգելի հայրենակիցներ, 22-ից 24, թիվը 22 եւ հենց 24 թվերը Հայաստանի համար հանդիսանում են բարգավաճման տարիներ, տեսնենք ինչպես կլինի, այդ ամենը մենք բոլորս գիտենք, բոլոր աստղաբանների շրջանակներում շրջանառվում է այդ ինֆորմացիան, տեսնենք արդյոք կթողնեն, որ մեր երկիրը բարգավաճի, թե ոչ։ Դրական հույսեր եմ կապում, չնայած միշտ լարվածությունները կան, հունիսի վերջ կրկին լարվածություն կա մեր քարտեզում, բայց հույս ունենանք, որ այդ դրական մոլորակային դիրքերը կունենան իրենց բարենպաստ ազդեցությունը մեր երկրի վրա։ Իսկ նրանք, ովքեր ծնվել են կրակի եւ օդի տարերքի ազդեցության ներքո, նրանց մոտ հաջողությունները կլինեն մայիսի 15-ից եւ ողջ ամառվա ընթացքում առաջին տասնօրյակի ծնվածների համար։ Եվ այսպիսով հարգելի հայրենակիցներ, ուզում եմ ավարտել կրկին մեկ հաղորդում։ Շնորհակալություն, որ բաժանորդագրվել եք մեր ալիքին եւ խորհուրդ կտամ նորից բաժանորդագրվեք, սեղմեք զանգակի վրա, որպեսզի ձեզ գա զգուշացում, որ հերթական հաղորդումն է սկսում հետաքրքիր եւ հավանեք մեր հաղորդումը ու միշտ դրական մեկնաբանություններ գրեք։ Հենց այս հաղորդումից թող այդ դրական լիցքերը տարածվեն մեր երկրի վրա։ Սիրում եմ ձեզ, հարգելի հայրենակիցներ, ցտեսություն, մինչ հաջորդ հանդիպում։